Zorcan Vakçuy. Սիրելի հայրենակիցներ, մինչև բուն խոսքիս անցնել եմ, ուզում եմ բոլորս միասին ողջունենք և ծափահարենք մեր երիտասարդությանը, ովքեր այս օրերին իրենց կամքով, վճռականությամբ, հետևողականությամբ մեր պայքարը առաջնորդում են։ Իրենք մեր ազգի իմունիտետն են, իրենք ոսկի են, այս տեսակն է մեր երկիրը իրավիճակից դուրս բերելու։ Այս օրերին ասում են, գնայիք Արցախ, Արցախում լինեիք։ Մենք տեսել ենք, ովքեր են եղել Արցախում։ Այս տղերքը, այս երիտասարդները, ովքեր այսօր երագույնը, ռուպերը, բարձրախոսը ձեռքները գնում են առաջ, 2020 թվականի պատերազմի ժամանակ զենքը կրծքներին գնում էին առաջ մեր հայրենիքը պաշտպանելու։ Այո, այսօր Հայաստանի ճակատագիրը որոշվելու է Երևանում և այս հրապարակում։ Սիրելի հայրենակիցներ, ուրեմն մենք մեր առջև դրած ծրագիրը ձեր օգտությամբ առաջին փուլը մեծ հաջողությամբ առաջ ենք տարել։ Այս օրերի ընթացքում մեր ժողովուրդը ոտքի է կանգնում օրեցօր, րոպե-րոպե, ժամ առ ժամ։ Եկեք ողջունենք ու հիշենք մեր այն խմբերին, ովքեր շարժվում են Երևան, Իջևանից, Տիգրանաշենից, Սարդարապատից և Բաշաբարանից։ Մենք ամսի մեկին այս հրապարակում ժամը 4-ին սպասելու ենք այդ խմբերին։ Եկեք ողջունենք նաև մեր գյումրեցիներին, ովքեր այսօր մեծ երդ իրականացրեցին Գյումրի քաղաքում, փոխը նաև մյուս քաղաքներին։ Սիրելի հայրենակիցներ, ուրեմն, ինչպես նախորդ հայտարել ենք, մայիսի 1-ին ժամը 16:00-ին այս հրապարակում տեղի է ունենալու մեր գլխավոր և ամենակարևոր հանրահավաքը։ Այդ օրը մենք վերջ ենք դնում պարտության և խայտառակության էջին և սկսում ենք կերտել նոր արշալույս։ Այդ օրը այս հրապարակում սևեր և սպիտակներ չեն լինելու։ Այդ օրվանից սկսած այս հրապարակում կուսակցական, հանրապետական, դաշնակցական, քոչայրանական, սերսարքսյանական, վանեցյանական այլևս չի լինելու։ Լինելու է միասնական հայ ժողովուրդ, որը դուրս է եկել պայքարի հանուն իր երկի։ Ես իբրև 132 տարվա պատմություն և կենսագրություն ունեցող կուսակցության ներկայացուցիչ, եթե ես դա հայտարարում եմ, ուրեմն դրան պարտավոր են հետևել բոլորը։ Եվ այս պահից սկսած մայիսի 1-ից այս հրապարակում լինելու է հայ ժողովուրդ։ Սա իշխանության և ընդդիմության պայքար չէ, սա համաժողովրդական և համազգային պայքար է։ Սիրելի հայրենակիցներ, ինչ ենք մենք ձեզ առաջարկել այս օրերին։ Իբրև քաղաքական ուժեր, ովքեր մեր երկրի համար ունեն պատասխանատվություն, մենք ձեզ ասում ենք, Ժորժան, երկրի վիճակը ծանր է, սեղանին դրված է Հայաստանի լինելիության հարցը։ Մենք, իբրև քաղաքական ուժեր, պատրաստ ենք ստանձնել այդ պատասխանատվությունը, գնալ առջևից րոպե առաջ այս իշխանություններին հեռացնելու համար։ Ընդամենը ձեզանից ակնկալում ենք աջակցություն,
մեր թիկունքը պինդ պահեք, մենք ձեր կողքին, ձեր թիկունքում, ձեզանից առաջ պատրաստ ենք շարժվել և ռոպե առաջ այս չարիքի իշխանությանը հեռացնել։ Մենք անցած տարի նոյեմբերից սկսած ունեինք մի գլխավոր կարգախոս, որ այս օրերին նորից անընդհատ կրկնում ենք։ Դա առանց Նիկոլ Հայաստան կարգախոսն է։ Ինչ է նշանակում առանց Նիկոլ Հայաստան։ Նշանակում է առանց ստի և կեղծիկի Հայաստան։ Առանց Նիկոլ Հայաստան նշանակում է անվտանգ և համերաշխ Հայաստան։ Առանց Նիկոլ Հայաստան նշանակում է բարեկեցիկ, արժանապատիվ Հայաստան։ Առանց Նիկոլ Հայաստան նշանակում է Հայաստան Արցախ Հայաստան։ Սիրելի այրենակիցներ, 2018 թվականին շատերը փողոց դուրս եկան, ձեզ խաբեցին կամերաներով, կարմիր գծերով, բազմաթիվ խոստումներով և բերեցին մահ և արյուն։ Այս ամեն ինչին պետքա վերջ դրվի։ Սրանց հեռացնելուց հետո այս երկրում լինելու է համերաշխություն, անվտանգություն, հանդարտություն և կայունություն։ Ինչպես նաև այն բոլոր խոստումները, որոնք տվել են 2018 թվականին ձեզ, սկսած թալանը հետ բերելուց, վերջացրած կարմիր գծերից, արագաչափերից, վարկային տոկոսներից, նաև Արցախը, Հայաստանը և վերջ իրականացնելու ենք միասին, ու մենք պայքարում ենք այդ նպատակի համար։ Ուրեմն, սիրելի այրենակիցներ, մայիսի 1-ին, ժամը 16:00-ին, այս հրապարակ կմտնեն 4 ուղություններով մեր մարզերից, այդ խորհրդանշական վայրերից դեպի Երևան շարժվող մեր բազմահազար քաղաքացիները և մայիսի 1-ից սկսում ենք մեր պայքարի վերջնական փուլի սկիզբը, որը հասնելու ենք իր հաղթական ավարտին։ Դա անելու ենք ձեզնով միասին, թերթևի տված, ուսուսի տված, ու նորից եմ ասում, վստահ եղեք, մենք կարող ենք, դուք կարող եք, բոլորս միասին շատ կարճ ժամանակվա մեջ սրանց ուղարկում ենք գրողի ծոցը և կերտենք նոր արշալույս։ Վաղը մենք ունենանք ևս տարբեր ակցիաներ, բայց առանձին մեծ երթ վաղը չենք իրականացնելու, քանի որ մյուս օրը ունենք հսկայական աշխատանք միասին անելու։ Վաղը նաև հանդես կգանք ասուլիսով որոշ մանրամասություններ ներկայացնելու, այսենց պինդ, ամուր, միասնական, ուսուսի տված, ոտքի են կանգնում և առանց Նիկոլ Հայաստանը կարճ ժամանակ հետո կերտում։ Ուրեմն մեկ անգամ ևս, առանց Նիկոլ Հայաստան, առանց Նիկոլ Հայաստան, առանց Նիկոլ Հայաստան։ Վսյո, ժողովուրդ ջան, ձեր ցավը տանեմ, ամսի 1-ին 16:00 այս հրապարակում։ Մենք ստեղ ունենք Արցախի դրոշ, հիշեք, ու ամենևին պատահական չէր, որ 20 օր առաջ մենք այս դրոշը տեղադրեցինք այս հրապարակում։ Մենք տեր ենք այս դրոշին, գնալու ենք մինչև վերջ։ Վերջացավ, դեպի առաջ։